Արագածոտնի թեմի Ղազարևան գյուղում հաստատված արցախցի ընտանիքն այսպիսի հյուրերի հաճախ է իր տանն ընդունում։ Ընտանիքի մայրը Արեգա Ավաքյանը 6 զավակ ունի, որոնցից 5-ը անչափահաս է։ Մեկն այն ընտանիքներից, որ օգտվել է Բարնաբաս հիմնադրամի տրամադրած դրամական աջակցությունից։ Հիշեցնենք, որ Մեծ Բրիտանիայում գործող Բարնաբաս հիմնադրամի աջակցությամբ Մայրաթորի սոցիալական ծառայության գրասենյակը դրամական աջակցության ծրագիր է իրականացրել արցախահայերի համար։ Այն նախատեսված է 4 եւ ավելի անչափահաս երեխա ունեցող այն ընտանիքների համար, որոնք Հայաստանում են հաստատվել թե 2022 թվականի դեկտեմբերի շրջափակման եւ թե բռնի տեղահանության պատճառով։ Տիկին Արեգայի հետ է ապրում նաև աղջիկը, նորածին դստեր, ամուսնու և սկեսուրի հետ։ 11 անձից բաղկացած այս ընտանիքում աշխատող ձեռքը Արեգայի ամուսինն է, որը հիմնականում գյուղատնտեսական գործերով է զբաղվում։ 2023 թվականի սեպտեմբերի 23-ից թողել են հարազատ գյուղը, Մարտակերտի շրջանի Մոխրաթաղը, հասել նախ Ստեփանակերտ, ապա Գորիս, Սիսիան և ի վերջո հաստատվել Արագածոտնի մարզի Ղազարևան գյուղում։ Գող ենք շատ են լավել մեզ ընդունել են, այս գյուղի ժողովրդը, թե գյուղապետը, ինչ դաժե մենք որ շոր չունք ունեցել, յուղնդոշ աղջիկը, որ իմ երեխեքս քնեն, գյուղապետի մերը տվել է, ասա տարիք մի ինձ տված է, մենք ոչ մի բան չենք կարողացել բերել, մենակ մեր դակումենտն են, ազնագրերս վերցրել ենք, դուրս եկել գյուղից։ Մոխրաթաղում պետությունը բազմազավակ այս ընտանիքի համար 3 սենյականոց տուն էր կառուցել, այնտեղ զբաղվում էին անասնապահությամբ, փողագործությամբ, այստեղ են ուզում նույնն անել, բայց դեռ հնարավորությունները թույլ չեն տալիս, դարձյալ տեղափոխվելու խնդրի առջև են կանգնած, նոր տուն գտնելու համար մինչև մայիս ժամանակ ունեն։ Այդ հարցը լուծելուց հետո Տիկին Արեգան զավակների մկրտությամբ է զբաղվելու, մայր Եղիսաբեթի հետ արդեն պայմանավորվել են։ Նույն այս գյուղում են վարձակալությամբ տուն փնտրում, այստեղի սարուձորը հարազատ Մոխրաթաղն են հիշեցնում։ Ես աշխատող կին եմ, թոշակ եմ ասել, բայց ես տանը մի ամիս էլ չեմ մնացել, գնացել եմ ներքո հորաթաղի տեղամասում, զորամասում աշխատել, 8 կիլոմետր գնացել եմ, եկել, էլա աշխատել եմ, ես չեմ կարող, հպարապ կարեմ, որ ես չգնամ մի հատ են ինչեն ասում, սխտոր կամ սողան իմ բիջարած բերքից բերեմ, ինչ կլինի։ Ես մնակ են եմ խնդրում սաղին, խաղություն ունի, մեր այս ջահիլնեն թող խաղաղնի, ամը մարդ ասկենա իրան քաղաքը, ես ուզում մեր Արցախ աշխարհս, ուրիշ ոչ մի բան։ Ղազարևանի Մենաստանի միանձնուհիները մայր Եղիսաբեթի հոգևորականների գլխավորությամբ, ինչպես այս, այնպես էլ Արցախից բռնի տեղահանված եւ այս գյուղում հաստատված մյուս ընտանիքներին էլ են իրենց մշտական խնամքի եւ ուշադրության կենտրոնում պահում, օգնում եւ աջակցում են, ինչով կարողանում են, նույն ջերմությունն ու սերը ետ են ստանում։ Մի քիչ եթե թխում են, մի կարկան տակ, մի բան, վազելով բերում են մեզ։ Իրանց երեխաները գալիս են մեզ մոտ, թե 10-13 ենք մեր քույրերը անցկացնում, շախմատ, մաթեմատիկա, հետո նկարչություն սկսեցինք այս վերջերս, սկզբից անգլերին էլ պարապող կար քույրերից, հիմա չկան երեխաներ, դրա համար չի պարապում, հետո մեկ էլ տարբեր բաներ, այնտեղ աշխատացնում են, մեկ-մեկ գալիս են, օգնում են, գործ են անում։ Հիմա խաչակենք օրդնյալներ, Մերիսուս, Քրիստոս, ամեն։ Տերյեղիշե Քահանա Բարսեղյանն օրհնեց տան անդամներին և նշեց, որ ընտանիքի կողքին են հնարավոր բոլոր հարցերում։